Ժամանակ նա սա ընդհանրապես, այո, պարոն Ղազարյան, դու շատ վատ է, որ դուք դեսպան լինելով, այդքանը չեք էլ ձեզ մի օր ես առանձին կանդրադառնամ, դուք էլ բացվեք ստեղ, ձեզ մի քիչ ֆորա եմ տալիս, ձեզ մի հատ առանձին կանդրադառնամ, որ դեսպան լինելով, այդտեղից ձեռներդ գլուխներիդ եք դնում, չգիտակցելով, որ դուք պետք է առևտրով զբաղվեիք։ Եթե նկատել եք, ես ձեզ ասեցի ավարտեք։ Ոչ թե Ագնեսա Խամոյան նախապատրաստվի Էդգար Ղազարյանը։ Տիկին Խամոյանը 4 րոպե կխոսի, որտեվ նաև լռություն դահլիճում։ Լռություն դահլիճում։ Պարոն Մխիթարյան, լռություն։ Պարոն Սիմիդյան, լռություն։ Պարոն Սիմիդյան, լռություն։ Պարոն Տիկին Հակոբյան, լռություն։ Տիկին Խամոյան, համեցեք։ Տիկին Խամոյանը նաև խմբակցության անունից ելույթ կունենա։ Սկսեք, սկսեք, Տիկին Խամոյան։ Դե լռություն ապահովեք, սկսեմ։ Սկսեք ձեր ելույթը։ Չէ։ Տիկին Խամոյան, սկսեք։